Բարև։ Այսօր ազատ օրս է ու Ալեքսի հետ եկել ենք շներին սիրենք։ Մեր գործի տեղի հայաթում կա մի հատ հրաշալի շուն, Ջեյդ, իր 5 ձագով հիմա այստեղ ապրում է, ու եկել ենք իրանց մի քիչ կերակրենք ու մեկ էլ կերակրելու ընթացքում ես նկատեցի, որ իրանց տարածքը, իրանք իրենց հատկացված տարածք ունեն, բավականին կեղտոտ է։ Ինչ ասես, այնտեղ չկա։ Հենց նոր գնացի խանութ, ձեռնոցներ առա, մի քանի տոպրակ, կեր իհարկե, ու հիմա մի քիչ թեթևակի մաքրություն կանենք։ Տենում եք, չէ՞, ասենք, ստեղ ինչա կատարվում։ Այ մտածում ենք մի քիչ տեղաժի մաքրություն անել, էս էլ ինքը Ջեյդիկը։ Միանում ջոդին։ Նենց կուզեի աշխարհի կերը առնես հրաշքների համար, բայց ցավոք տենց շատ չեմ կարողացել, բայց էլի բանա, որտեմ ջանիկներին, էսա ով ա ուտելու։ Արդեն այս տարածքը հավաքեցի, մի աշխարհ կար, հələ երկու մեծ տոպրակ է հավաքվել ու ամենաշատ այս բաներն են ինձ վախացնում, ապակիները այսենց ջարդրտված, որ կարեն իրանց վնասեին։ Ոտ, ես ամեն ինչ հիմա տանեմ, թափեմ, վերադառնամ ու իրանց մի քիչ սիրեմ։ Իհարկե տեսքը այդքան ակուրատնիկի չի, բայց մաքուր է։ Համենայն դեպս այդ աղբը, ապակիները, տոպրակները բան չկան։ Այստեղ իրանց կերն է, այստեղ ամաններն ա, որի մեջ երբեմն կեր են գցում ու իրանց տարածքը ահագին մաքրվել է, իսկ հիմա Ջեյդիկին հիմա ձագերի հետ ավել լավ կլինի, հա Ջեյդիկ։ Մյուրնեք Ջեյդին։ Հա, ոնց ես, քաղցր ես։ Լավ ա, հա։ Ջան, էն ով ա մամա դարձել, էն ով ա 5 հատ ձագուկ կերակրում, քաղցր ես։ Այս վիդեոն անելու գլխավոր նպատակս ոգեշնչելն էր, որպեսզի եթե ձեր մտքով երբևիցե չի անցել նման բան անել, ապա ինչու ոչ, ընդամենը մի 15-20 րոպե ամենաշատը տանում, բայց թե շունիկների համար ա դա հաճելի, թե ձեզ համար ա հաճելի, որովհետև կողքով անցնում եք ու հաստատ աչքին էլ, ձեր ներքուստ էլ ավելի լավ ա, որ այստեղ, ասենք, կեղտ չլինի, զիբիլ չլինի, ուզես թե չուզես, չես կարող ապահովես, որ ամենտեղ միշտ մաքրություն լինի, բայց եթե մեկ-մեկ, ամեն մեկս մի փոքրիկ տարածք սենց մաքրենք, թեկուզ հանուն շունիկների, արդեն վատ չի լինի։ Ոտ դե կերակրել է կաուկա, երբ կարաք, տենց ինչքան ուժ ուներում ա, եկեք շունիկներին կերակրենք, որտեվ մանավանդ հեսա ցրտերն են ընկնում, մի ալ կետ մի հատ դրա կարիքը կա։ Всё, пока։